Ողջույն սիրելի բարեկամներ, ողջույն սիրելի հայրենակիցներ։ Այսօր ունենք շատ կարևոր հյուր, քաղաքագետ, Հայաստանի քաղաքագետների միության նախագահ Համայակ Հովհաննիսյանը։ Ողջունում եմ ձեզ, պարոն Հովհաննիսյան։ Ողջունում եմ ձեզ նույնպես, Buenos Aires, Երևան։ Այո։ Մենք Մալքեյը ոնց է։ Մալքեյը։ Հա։ Միլեյը լավ է։ Միլեյը լավ է, ֆարկաստու։ Դե հիմա գժերի ժամանակներ են, էլի։ Բայց Միլեյը շատ լավ ղեկավար է, ես չգիտեմ։ Այո, նա հաջողակ գիժ է։ Նա անհաջողակ գժեր, որոնք տանուր են տալու իրավիճակները, եւ կա հաջողակ գժեր։ Օրինակ հաջողակ գժերը նայա, Թրամփն։ Այո, ինքը այն մարդկանցից է, որ կողից նայողը, այո, կարող է մտածի, որ մի բան ինչ-որ այն չի էս մարդու հետ, բայց ինքը հաշիվների մեջ շատ մեծ մասնագետ է։ Հա, տնտեսագետ։ Այո, շատ ուժեղ մասնագետ է։ Եվ վերականգնում է հիմա լավ Արգենտինայի տնտեսությունը։ Մի խոսքով, Արգենտինայով, բայց մենք այստեղից Սփյուռքից տագնապով ենք հետևում, թե ինչ ողբերգություն է կատարվում Հայաստանում, ժողովրդի մեջ sense բաժանումներ, բզբռկումներ, եսի միջեր, խառ ինչ-որ վիճակներ են, սպանություններ, պարոն Հովհաննիսյան, եւ դատարաններում էլ, այսպես կոչված ոչ արդար վիճակ է տիրում։ Դուք ինչպես շատ հմուտ եւ հին քաղաքագետ, պատրաստի արդեն հայտնի Հայաստանում, ինչպես կգնահատեք այս ամենը, ինչ է կատարվում Հայաստանում։ Հին չեմ, փորձառու եմ։ Դե, բայց հինը հենց փորձառությանն, հին, որտեվ ես երեխա եմ եղել եւ դուք եղել եք քաղաքականության մեջ։ Ես շատ փոքրիկ երեխա եմ եղել։ Հիմա արդեն մազերս թափում է քաղաքական գործիչ։ Քաղաքական գործիչները, քաղաքագետները ինչպես գինին, ինչքան հին են, այնքան ավելի մեծ հնարավորություն կա, հավանականություն կա, որ արդյունավետ կլինեն եւ չեն սխալվի, ինչպես հնացված լավ այնպես գինինա։ Ամենայն դեպս այդպես մտածենք, որ այդպես տրամադրվենք մեր այսօրվա դեպքի համար։ Ինչու եմ ես ասում հին, որտեվ ես 89 թիվ եմ, երևի երբ որ ես ծնվել եմ, դուք արդեն քաղաքականության մեջ էիք։ Հա, ճիշտ է։ Դե տեսնում եք։ Հիմա Հայաստանում ինչ դիկտատորային վիճակ է ստեղծվում, խոսքի համար կարողանում են դատել մարդկանց, չնայած այնտեղ մարդիկ կան, որ հետ իմ սրտով չեն, բայց հանուն արդարության պետք է ճիշտը նստենք, ասմացուրը նստենք, դուզը խոսանք։ Դե իսկապես շատ մտահոգիչ իրավիճակ կա։ Կարծում եմ մենք չհասանք Արցախի աբխազացմանը, չնայած շատերը վախում էին այդ աբխազացումից, համարելով որ դա անընդունելի է, բայց իհարկե աբխազացումը կլիներ, եթե համեմատենք այսօրվա իրավիճակի հետ, երբ Արցախ չկա, չարյաց փոքրագույն, բայց չհասնելով նույնիսկ այդ արդյունքի, կորցնելով Արցախը, մենք միաժամանակ այսօր կանգնած ենք այն փաստի առջև, որ Հայաստանում կարծես սկիզբ է դրել Հայաստանի ադրբեջանականացումը։ Ադրբեջանականացումը։ Այսինքն արդեն մենք զգում ենք Ալիևյան շունչը մեր քաղաքական դաշտում, մեր քաղաքական առօրյայում, մենք տեսնում ենք դա, զգում ենք դա, որովհետև մարդկանց դատում են եւ նույնիսկ հոգեվորականների արտահայտվելու համար։ Ես նկատի ունեմ Միքայել Աչապահյանին, ում ճանաչեցին մեղավոր, այն նույն օրը սպանվեց Վլադիմիր Գրիգորյանը։ Գիտեք, Ալբերտ Էյնշտեյնը ասում էր, որ Աստված զար չի սիրում, Աստված չի խաղում նարդի չի խաղում եւ պատահականություններ չեն լինում։ Եթե նման համընկնումներ են լինում, դրանք խորհրդանշական են։ Այսինքն նույն օրը, երբ որ հրապարակվեց դատարանի վերդիկտը այն մասին, որ
Միքայել Աչապահյանը մեղավոր է, այդ նույն օրը սպանվեց Վլադիմիր Գրիգորյանը։ Եվ դա պատահականություն կարող է լինել միայն այն մարդկանց համար, ովքեր չեն հասկանում, որ պատահականությունները թարապես չեն լինում։ Ամեն ինչ խորհրդանշական է, ամեն ինչ կատարվում է, ունի իր ներքին իմաստը։ Եվ մենք տեսնում ենք ինչպես Աչապահյանին դատում են այն բանի համար, որ նա ինչ-որ անհաջող արտահայտություններ է արել, բայց արտահայտությունների համար, մտքի համար, որքան էլ որ այդ միտքը անընդունելի լինի, տեսակետը անընդունելի լինի, չի կարելի մարդուն դատել, դատում են գործողությունների համար, այսինքն եթե Միքայել Աչապահյանը հավաքեր ինչ-որ մարդկանց խումբ եւ փորձեր նրանց նպատական մղել անօրինական գործողությունների Բայց ես ուզում եմ հիշեցնել, որ հայտարարություններ էր արել Միքայելը, թե արդյոք չկա ինչ-որ մի գեներալ, արդյոք չկա ինչ-որ մի զինվորական, ով այս հարցը կարող է լուծել ուժով, դա թույլատրելի է երկրում այդպիսի հայտարարություններ անել։ Հիմա ասեմ, դա ինքը կարծիք է արտահայտում, այդ կարծիքի հետ ես անձամբ կտրականապես համաձայն չեմ եւ այս տարիների ընթացքում քանիցս ասել եմ, որ ցանկացած բռնություն կարող է բերի բռնությունների շղթայի եւ այստեղ է որ մենք գալիս ենք արդեն հանգում ենք այն երկրորդ իրադարձությանը, որը տեղի ունեցավ այս օրերին, ողբերգական իրադարձությանը, Վլադիմիր Գրիգորյանի սպանությանը։ Ինչու, որովհետեւ Վլադիմիր Գրիգորյանը երևի թե այն միակ, ես չեմ վախենա դա ասել, միակ համայնքապետն էր, ով բարոյական հեղինակություն ուներ։ Իր հետևողական պայքարի շնորհիվ իր ուրեմն իսկապես ժողովրդականություն էր վայելում իր նաև անձնական հատկությունների շնորհիվ ես կասեմ որ համենայն դեպս Երևանում մենք նման թաղապետ չունենք համայնքապետ որը դիտվեր որպես բարոյական հեղինակություն քշիր ունենար եւ այստեղ է որ մենք գալիս ենք այն փաստմանը որ մեր իրականության մեջ բարոյական հեղինակությունները եթե դրանց հեղինակությունը էնտրոպիայի չի ենթարկվում ապա նրանք ոչնչացվում են գործող համակարգի կողմից այն համակարգի Լևոնա Ռոբա Սերժա Նիկոլական այսինքն դա մի համակարգ է որը չի փոխվել այս 30 տարիների ընթացքում չի փոխվել այդ փոփոխությունը համակարգային փորձում ենք իրականացնել մենք Կարեն Դեմիրճյանը եւ ես որպես նրա ամենամերձավոր զինակից ով նրա հանձնարարությամբ աշխատում էր նրա նախընտրական պլատֆորմի վրա մշակել է նրա նախընտրական պլատֆորմը 98 թվականի նախագահական ընտրությունների ինչպես նաեւ մեր կուսակցական ծրագիրը նաեւ միասնություն դաշինքի ծրագիրը որը ստեղծվել էր մշակվել էր Կարեն Դեմիրճյանի նախընտրական պլատֆորմի հիման վրա իմ անմիջական մասնակցությամբ Ես կներեք որ ձեզ ընդհատում եմ բայց այս ամեն ինչը որ խոսացինք ակամայից հիշեցի Այդ ծրագիրը ես միտքս ավարտեմ այդ ծրագիրը պետք է կյանքի կոչվեր կյանքի չկոչվեց որովհետև տեղի ունեցան այն ողբերգական դեպքերը որոնց պատճառով այդ ծրագրի իրականացումը դարձավ անհնարին մի իրավիճակում երբ սպանվեցին Կարեն Դեմիրճյանը եւ Վազգեն Սարգսյանը որից հետո տեղի ունեցավ հայաստանյան քաղաքական դաշտի օլիգարխայնացում երբ որ օլիգարխները մտան ներխուժեցին քաղաքական դաշտ այն ինչը իրենք չէին կարող անել եթե չլիներ հոկտեմբերի 27-ը որովհետև մենք հստակ
մոտեցում ունեինք, որ օլիգարխները պետք է, եթե նույնիսկ ներթափանցում են, սողոսկում են ազգային ժողով, պետք է այնտեղ չհավաքնեն որևէ վճռորոշ դերակատարությամբ։ Հարգելի Հովհաննիսյան, ես այդ սրա համար ուզում էի ձեզ ոչ թե ընդհատել այդ ձեր մտքի շարունակությունը, էլի, հեսա դուք էլի կշարունակեք, քանի որ դուք Facebook-ում գրառում էիք կատարը։ Ես մի բառացիորեն չեմ կարդա, իմաստը կասեմ, որ դուք համեմատել էիք Վոլոդյա Գրիգորյանի սպանությունը, հա, եւ ազգային ժողովը, քանի որ ինքն էլ էր արդար կերպով հաղթել ընտրությունները եւ ընտրություններից հետո սպանվել էր եւ հոկտեմբերի 27-ին։ Այս է ուզում ձեզ։ Այո, եւ հիմա դուք նորից խոսում եք հոկտեմբերի 27-ից, դրա համար ուզում էի այդ ձեր գրածը մեջ բերել եւ նաեւ հիշացնել, դուք ինչպես եք կարծում, այն երկրում, որտեղ հոկտեմբերի 27-ը եղել, որտեղ որ երկրի իշխանությունը, հա, այդ ազգային ժողովի մեջի ընտրյալները հենց փաստացի երկրի իշխանությունն է, հա։ Չնայած դրան, որ մենք ունեինք այն ժամանակ նախագահ, բայց ազգային ժողովում եթե մեծամասնությունը դե պարզ է, երկրի իշխանությունն է, կամ գոնե ապագա իշխանությունն է։ Եվ եթե այդ երկրում սպանում են, ոնց կարող է հոգևորականը դուրս գալ եւ ասել՝ միթե այդպիսի զինվորական չկա, որ կատարի այս քայլերը։ Սա իմ կարծիքով այդքան էլ անարդար չէ հայտնել, որ Միքայելը տենց խոսքի համար է դատված, սա բռնության կոչ է։ Ես նորից եմ ասում, որ կոչի համար, խոսքի համար չի կարելի մարդուն դատել, պատասխանատվության կանչ, քրեական պատասխանատվության ենթարկել խոսքի համար, այդ գործողության համար են դատում։ Մտքի համար չեն դատում, հասկանում եք, մարդը կարող է իր մտքում ինչ ասես ունենա, կարող է դա արտահայտի, ուրեմն խոսքին պետք է պատասխանել խոսքով, այլ ոչ թե տանել մարդուն գցել բանտ, դա եթե ժողովրդավարական հասարակություն է, խոսքին խոսք են հարկադրում, այլ բռնությունը պետք է կանխել, պատժել եւ այլն, ինչ պետք է անել Վլադիմիր Գրիգորյանի դեպքում։ Իմիջայլոց ասեմ, Վլադիմիր Գրիգորյանը դա դուք մեջբերում արեցիք իմ գրառումից Facebook-յան իմեջում տեղադրել եմ այդ գրառումը, իմիջայլոց ասեմ ամբողջ օրվա ընթացքում Facebook-ի ղեկավարությունը, ադմինիստրացիան, Facebook-ի խումբը, այսպես կոչված, որը ուրեմն համակարգում է Facebook-ի գործնեությունը, ապահովում է Facebook-ի գործնեությունը, այդ խումբը անընդհատ ինձ դիմում էր, որպեսզի ես միջոցառում քննարկում կազմակերպեմ Facebook-ում, որ այդ իմ գրառումը քննարկվի, այսինքն այնքան էր կարևորում այդ գրառումը, բայց տարօրինակ է, որ իմ 8000 օգտատերերից, ուրեմն բաժանորդներից, հա, եւ 5000 ընկերներից տասնյակ ընկերներ արձագանքեցին, մինչդեռ ես եւ գիտեք դա ինչից է գալիս, որտեղ մեր հասարակությունը վախեցած, ահաբեկված է, մարդիկ կարդում են, մարդիկ հավանում են, բայց հավանություն չեն դնում, ինչու, որովհետեւ ահաբեկված են, վախի մեջ են, վախի մթնոլորտում են, այսօր այդ վախի մթնոլորտ ստեղծվել է նաեւ Հայաստանում, որովհետեւ մարդկանց խոսքի համար դատում են։ Խոսքի համար դատում են, այսինքն խոսքի համար չի կարելի դատել, որքան էլ այդ խոսքը Նիցշեն, Ֆրիդրիխ Նիցշեին համարում են ուրեմն գերմանական ֆաշիզմի գաղափարական ամենալուրջ ակունքներից մեկը, Ֆրիդրիխ Նիցշեն իր գեր մարդու մասին տեսությամբ փաստորեն ոգևորել է, ոգեշնչել է ֆյուրերին եւ գերմանական ուրեմն այդ գեր մարդու իր տեսակետով, գեր մարդու իր գաղափարախոսությամբ ոգեշնչել է նացիստերին, գերմանական նացիստերին, բայց դա չի նշանակում, որ պետք է ուրեմն Նիցշեին տանեին, բանտ կողեին այդ իր գաղափարների համար, ուրեմն չնայած դրանք իհարկե ազդեցություն ունեցել են, իսկ այսօր Աճապահյանը հայտարարում ասում, եթե ասում իմ այդ կոչերը հետևանք ունենային,
եւ դուք ինձ դատ էիք, դա ինչ որ միտեղ իմաստավորված կլիներ, բայց քանի որ հետևանք չեն ունեցել, 1 տարի առաջ ես կոչ եմ արել, հետևանք չի ունեցել այդ կոչը, այսինքն դա չի բերել ինչ որ հետևանքների, որտեղ կլինեն տուժողներ, տուժող չկա եւ դա ասում են իմիջիալուց մարդիկ, այստեղ ես ինչ եմ ուզում ասեմ, այ հիմա նոր սահմանադրության մասին են, չէ՞ խոսում։ Որևէ մեկի մտքով անցել է առաջարկել, որպեսզի մեզանում հաստատվի, մեզանում արմատավորվի, սահմանվի երդվյալ ատենակալների ինստիտուտը։ Մենք տեսնում ենք դատարանները ինչ վիճակում են։ Դատարանները ինչ վիճակում են, այսինքն դատարանը որոշում է կայացնում, որի հետ ճնշող մեծամասնությունը համաձայն չի, վերջերս Ազատություն ռադիոկայանը հարցում էր արել, այս մոտենում են մարդկանց Գյումրիում հարցնում են, դուք ինչպես եք նա, մեկը չեղավ, որ ասի, որ ինչպես դուք եք ասում, որ դա ինչ որ մի կերպ ենթակա է արդարացման, այդ հետապնդումը Աչապայանի նկատմամբ, բոլորը միանշանակ մարդիկ ասում են, որ դա անընդունելի է, որտեղ այդ մեղադրանքը հիմնավորված չի եւ դրան իզուրեն անհիմն են ենթարկվում հետապնդման։ Սա բոլորն էին ասում։ Հիմա եթե լիներ երդվյալ ատենակալների ինստիտուտը, այսինքն եթե մարդիկ չէ որոշեին ուրեմն եւ այդ ինստիտուտը պետք է որ զսպեր այդ դատավորների ամենա կամայականությունները, դատավորների, այն որ դատավորները կատարում են իշխանությունների պատվերները եւ այդ համակարգը մեզանում չի փոխվել, այդ համակարգը մնացել է անփոփոխ։ Հիմա այս սահմանադրական փոփոխությունների միջոցով ենթադրվում է այդ համակարգի փոփոխությունը, ոչ, ընդամենը ենթադրվում է, որպեսզի հերթական PR ակցիան անցկացնեն, այսինքն հրճակեն 4-րդ հանրապետություն, ինչպես դա մենք այդ թեմային հեսա կանդրադառնանք, պարոն Հովհաննիսյան, հա, 4-րդ հանրապետության, այո, մենք հեսա կանդրադառնանք, բայց միայն ես ուզում եմ ես չեմ ուզենա, որ մեր եթերը վերածվի բանավեճի, բայց եթե Միացյալ Նահանգների նախագահի ուղղությամբ հայտնի մարդ կոչ անի, որ պետք է սպանությամբ կամ զինված հարցակում տեղ ունենա եւ զարթվի իշխանությունը, դրա իրան հաստատ կձերբակալեն եւ դա բռնության կոչ է, դա խոսք չի, դա միտք չի, դա բռնության կոչ է։ 1, երկրորդը, եթե պետությունը քայլեր չձեռնարկի այդպիսի կոչերին, հետագայում էլ ինչ-որ մի բան ասված չանի, որ տեղի ունենա ինչպես հոկտեմբերի 27-ը, հետո էլ պետք է մենք մեղադրենք պետությանը, որ ինչի կանխարգելիչ քայլեր չեք ձեռնարկում։ Այս դեպքում թողեք չհամաձայնվեմ ձեր հետ։ Հիմա ասենք 3-րդ կետին, հա, իմ ստեղծած 3-րդ կետը, որ այս ներկայիս խնդիրները խուսափելու համար Նիկոլ Փաշինյանը փորձում է ինչ-որ 4-րդ հանրապետություն ստեղծել, դրա համար ասեցի սպասեք 4-րդ իմ 3-րդ կետին, որտեվ հենց 4-րդ հանրապետության մասին էր խոսքը։ Խնդիրներից խուսափելու համար Նիկոլ Փաշինյանը ցանկանում է 3-րդ հանրապետությունը ոչնչացնել, ինչ-որ 4-րդ հանրապետություն ստեղծել։ Հիմա էլ այս նույն ժամանակահատվածում այսօր իմպիչմենտի գործ է սկսվել հենց խորհրդարանում Նիկոլ Փաշինյանի դեմ։ Ինչ կարող եք ասել այս ամենի մասին։ Ես կարող եմ ասել միայն այն, որ կրկնում եմ համակարգը փորձում է գնալ այն ճանապարհով, երբ եւ ես պետք է վերադառնամ, որտեղ մեր առաջի հարցը մնաց անավարտ, ես այնուամենայնիվ գտնում եմ, որ մենք պետք է շատ ավելի լրջմիտ վերաբերմունք ցուցաբերենք այն ամենի նկատմամբ, ինչ կատարվեց Փարաքյարում։ Տեսեք, ինչու եմ ես զուգահեռ անցկացնում հոկտեմբերի 27-ի հետ եւ ինչու եմ ասում, որ Վլադիմիր Գրիգորյանը համակարգի զոհն է, որովհետեւ այդ մարդը 21 թվականին ընտրվել էր եւ նրան թույլ չտվեցին, որպեսզի նա պաշտպանի ժողովրդի կամարտահայտություն,
ժողովրդի կամարտահայտությունը։ Այնպես ինչպես Կարեն Դեմիրճյանին համակարգը թույլ չտվեց, որպեսզի ինքը 98 թվականին ժողովրդի արդար քվեն ստանալով ստանձնի երկրի ղեկավարի պաշտոնը։ Կարեն Դեմիրճյանը չհնազանդվեց, նույնպես չհնազանդվեց Վլադիմիր Գրիգորյանը եւ միաժամանակ Կարեն Դեմիրճյանը հաղթեց, մեր թիմը հաղթեց խորհրդարանական ընտրություններին։ Ուղիղ 5 ամիսից, ինչպես եւ Վլադիմիր Գրիգորյանի դեպքում 5 ամսից համակարգը գնդակահարեց Կարեն Դեմիրճյանին եւ Վազգեն Սարգսյանին։ Նույն համակարգը ինձ դուրս մղեց տարիներ անց, չհաջողվեց դա անել 4 տարուց, ես նորից ընտրվեցի, բայց հաջողվեց անել միաժամանակ հետո։ Բռնի ուժով մանդատը խլեցին։ Այսինքն ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ արդար ընտրությունների միջոցով հաղթանակած եւ համակարգին հակադրվող եւ համակարգը փոխելու վճռականություն ունեցող ուժը գնդակահարվեց։ Հիմա դառնանք Վլադիմիր Գրիգորյանին։ Այդ մարդը նույնպես եկել էր արդար քվեով եւ նույնպես լինելով իշխանության մեջ նաեւ ուներ բարոյական հեղինակություն ժողովրդի մոտ, ինչպես Կարեն Դեմիրճյանը։ Մասշտաբները տարբեր են, իհարկե, մասշտաբները տարբեր են, բայց բովանդակությունը հարցի, էությունը հարցի նույնն է։ Այսինքն քաղաքական իշխանության մեջ հայտնվեց բարոյական հեղինակություն ունեցող, հեղինակություն վայելող, ժողովրդի վստահությունը վայելող անձնավորություն, եւ համակարգը նրան պետք է ոչնչացներ։ Անպայման ոչնչացներ։ Եվ մենք տեսնում ենք ինչ տեղի ունեցավ, ինչպես Նայիրի Հունանյանին էին ուղղորդում էին պաստորեն։ Մինչև սպանություն համակարգն էր ուղղորդում։ ԱԱԾ-ի սպաներ էին նրա կողքին պտտվում, նրան ուղղորդում էին, որպեսզի եթե ինչ-որ խոչընդոտներ առաջանան, նրա համար այդ խոչընդոտները վերացնեն։ Ըստ որում այդ ուղղորդումը կարող է լինել այնպիսին, որ ինքը Նայիրի Հունանյան դրա մասին չիմանար։ Պարզապես նրան ուղղորդում էին, հատուկ նաև հոգեբանական ձևերով, նաև հավաքվելով եւ գլուխները տնտմբացներով, երբ որ նա խոսում էր այն մասին, որ պետք է ներխուժի եւ գնդակահարի եւ դրա մասին հրապարակայնորեն ամենտեղ ասում էր։ Հիմա դառնանք այս հարցին։ Ուրեմն ինչ տեղի ունեցավ։ Համակարգը կարծես այդ մարդասպանին մղում էր այդ մարդասպանությունը կատարելու, Վլադիմիր Գրիգորյանին վերացնելու։ Ինչու, որովհետեւ մեղադրվեց մի ողբերգական դեպքի համար Վլադիմիր Գրիգորյանի եղբայրը ամիսներ առաջ, 4 ամիս առաջ էր, եթե չեմ սխալվում, այդ դեպքը տեղի ունեցել։ 8 կարծեմ։ Ուրեմն եւ դա էական չի։ Էական այն է, որ մեղադրվեց Վլադիմիր Գրիգորյանի եղբայրը։ Բայց ինչպես մեղադրվեց։ Ոչ թե մեղադրվեց, այսինքն որ բերեն, դատեն, ոչ։ Նրան դրեցին տնային կալանքի տակ, ուրեմն փաստորեն մատնացույց արեցին եւ դրանով իսկ ստեղծեցին վենդետայի իրականացման վտանգ։ Իրանք հենց համակարգը, այսինքն ով համակարգը, ուժային կառույցները, այսինքն ներքին գործերը, ԱԱԾ-ն, այնպես ինչպես Նայիրի Հունանյանի դեպքում, այնպես ինչպես այդ նույն ձևով, այսինքն ստեղծեցի որոշակի ֆոն, այն ժամանակ էլ ֆոն էր ստեղծվում Վազգեն Սարգսյանի ուրեմն այդ շինելներ
նկարում էին հրապարակում նետված եւ այլ ինչ որ տարբեր խոսակցություններ էին գնում մամուլներ հատուկ հրապարակումներ էին տեղի ունենում մինչև հոկտեմբերի 27-ը այսինքն ֆոն էին ստեղծում հիմա այս վենդետայի համար ֆոն է ստեղծվել չէ որ եթե դուք մեղադրում եք այսինքն մատնացույց եք անում նրա եղբորը ուրեմն պետք է սպասել որ կարող է այդ ձեր վարկածին որ դեռևս վարկած է չապացուցված եթե ապացուցված լիներ գործը շուտապույտ կտային դատարան այդպես պահել էին դա բայց միաժամանակ հետաքննության գաղտնիությունը խախտվել էր մարդուն դրել էին տնային կալանքի տակ ընդ որում դրել էին տնային կալանքի տակ եւ կարծես գրգռում էին այդ տուժողներին որ նրանք իրականացնեն վենդետա որտեղ եթե տնային կալանքա ուրեմն մեղմ վերաբերմունք են ցուցաբերում եթե չեն շտապում դատել ուրեմն կարող է չդատենել այսինքն եթե այս իրավիճակը ստեղծվում է ուրեմն պետք է սպասել ուրեմն վենդետայի ուրեմն իրավապահ մարմինները պետք է հասկանային որ հնարավոր է որ այս մարդիկ մտածեն որ իսկապես այդպես է եղել չէ եւ հիմա մենք այսօր իմացանք որ ուրեմն ձերբակալվել է այդ Տուժողի եղբայրը սպանվածի եղբայրը ձերբակալվել է 4 ամիս առաջ 5 ամիս առաջ սպանվածի եղբայրը ձերբակալվել է ուրեմն փաստորեն այդ վենդետայի ուրեմն վարկածը փորձում են հիմնավորել որպեսզի քողարկեն քաղաքական բովանդակությունը իսկ քաղաքական բովանդակությունը այն է որ համակարգը պետք է ոչնչացներ Վլադիմիր Գրիգորյանին որովհետև ոչ մի բարոյական հեղինակություն ժողովրդի մոտ հեղինակություն վայելող պաշտոնյա չպետք է լինի բացի մի մարդուց առաջի դեմքից Եթե առաջի դեմքն էլ բարոյական հեղինակություն չունի, սպառել է հնարավորությունը, ուրեմն որևէ մեկը իրավունք չունի ունենալ։ Ոնց կարող է ուրեմն մի իրավիճակում, երբ որ Ղարաբաղյան խումբը, որը իշխանության ղեկին էր, բարոյական հեղինակություն չուներ այլևս, Միասնություն դաշինքի հաղթանակից հետո Կարեն Դեմիրճյանը ունենար բարոյական հեղինակություն։ Լինելով պաշտոնյա, վտանգ է ներկայացնում։ Այս համակարգի պայմաններում ցանկացած այս համակարգը բոլոր բարոյական հեղինակությունների ոչնչացնում է։ Նրանց այն բարոյական հեղինակությունների, որոնք համարձակվում են մուտք գործել քաղաքականություն։ Պարոն Հովհաննիսյան, որ այդպես մանրակ Այսինքն այդ համակարգը ձևավորվել է այս տարիների ընթացքում։ Հիմա դու երկրի անվանումը փոխում ես երրորդ հանրապետության փոխարեն կամ երկրորդ ասես չորրորդ կամ 5-րդ դրանով ոչինչ չի փոխվում եթե դու համակարգը չես փոխվում եթե դատարանները մնում են նույնը եթե երթյալ ատենակալների ինստիտուտ չկա ինչպես Միացյալ Նահանգներում է երթյալ ատենակալների ինստիտուտ չկա եւ ոչ ոք չի մտածում բա լավ ոնց պետք է անենք որ այս դատարանները ի վերջո հասկանում եք ին վրա կրակում են ես գալիս են քրեական գործ են ուրեմն գալիս են էքսպերտիզա են անում կրակոցա եւ այլն պատուհանի վրա գրասենյակի բայց քրեական գործ չեն հարուցում ինչա պատահել իսկ եթե ինչ որ մեկը վարչապետի վրա մանդարինա նետում կամ խնձորա նետում տանում են նրան դատում են եւ ուրեմն պատժում են հասկանում եք այո Սա է, այսինքն այս իրավիճակը, ուրեմն ես այսպես կասեի, իրավական բեսպրեդել է տիրում։ Եվ հիմա այս իրավիճակում, երբ որ գնում է այս ուրեմն սիրախաղը Ադրբեջանի իշխանությունների հետ, բոլոր հիմքերը կան, որ արդեն բացահայտ ադրբեջանականացում է տեղի ունենալու մեր հանրային կյանքում, մեր քաղաքական կյանքում, այսինքն կրկնօրինակվելու են։ Պարոն Հմայակ, ես ուզում եմ հիշեցնել, որ եւս մեկ սպանություն կամ ինքնասպանություն եղավ Հուպատոսարանում, հա, Սանկտ-Պետերբուրգի, տեղյակ եք։ Այո, նույն օրերին, պատկերացնում եք, նույն օրերին։ Եվ սա ես նորից եմ ասում, սա պատահականություն չի։
Իհարկե պատահականություն չի։ Սա պատահականություն չի։ Սա չեն համընկել այդ իրադարձությունները պատահականորեն։ Սա մի իրավիճակ է, որը արտացոլում է այն իրողությունը, որ համակարգային փոփոխություններ մեզանում այս 7 տարիների ընթացքում տեղի չունեցան։ Եվ այսօր էլ այդ համակարգային փոփոխությունների քաղաքական կամքը ներկայից վարչախմբի մոտ չկա, բացակայում է։ Սա է ողբերգությունը։ Եվ իհարկե մեր ժողովուրդը իսփյուրս աշխարհի պետք է փորձի այս իրավիճակում օգնության ձեռք մեկնել հայաստանցիներին, որովհետև եւ ինչպես դա պետք է լինի, բարոյական ազդեցության միջոցով։ Սա չի կարող շարունակվել այս իրավիճակը։ Սա չի կարելի այս իրավիճակը հանդուրժել։ Հասկանում եք, ինչ տեղի ունեցավ։ Հա, ինչ որ մարդկանց փոխում են հիմա, մարդիկ ինչ որ գլուխներ թռան, ուրեմն, հա, այս ամեն ինչ հասկանալի է։ Այս ամեն ինչը հասկանա հոկտեմբերի 27-ից հետո էլ ասենք, ուրեմն են Ալիկ Հարությունյանին հեռացրեցին, ես չգիտեմ ինչ արեցին, նու գիտենք դա, բայց մեծ հաշվով այս վերլուծությունը, թե ինչ տեղի ունեցավ, Հիմա 4-րդ հանրապետությունը ստեղծվում է, որ ինչու օրինակ ես Վլադիմիր Գրիգորյանին ոչնչացրեց համակարգը, ասենք Վարդան Ղուկասյանին Գյումրիի, իրանից հեռու իհարկե։ Աստված չանի, հա, իհարկե։ Աստված չանի իհարկե։ Բայց ինչու նրան չեն հեռացնում, որովհետև Վարդան Ղուկասյանը Գյումրիի բարոյական հեղինակություն չունի։ Որովհետև նրա դեմ կարող են օգտագործել այլ լծակներ, նրան կարող է տղային դատեն, ես չգիտեմ, իրան մեղադրանքներ ներկայացնեն, կոռուպցիայի մեջ մեղադրեն։ Այս մարդը Վլադիմիր Գրիգորյանը, սրան հնարավոր չէր այլ լծակների միջոցով, այսինքն ինչ որ մեղադրանք, ինչ որ ուրեմն ընտանիքի միջոցով, դուստրերի միջոցով զտարյուն հայկական ավանդական ընտանիքը։ Մարդիկ այսօր տեսնում են։ Ես չեմ ճանաչել այդ մարդուն, բայց իր մասին միայն լավն եմ լսել։ Ի տարբերություն մոտենում են մարդիկ, ես ասեմ, որ վայելում եմ լուրջ, մեծ ժողովրդականություն։ Ինձ մոտենում են մարդիկ փողոցում իրանց կարծիքը արտահայտում են, իմ կարծիքն են հարցնում։ Ես ասում եմ միշտ, որ ինձ հարցում են, չեմ ճանաչել մարդուն, չեմ ճանաչել։ Գիտեմ իր գործնեությամբ, գիտեմ, որ ընդունվել է ժողովրդի կողմից։ Զուգահեռներ անցկացնելու համար հասկանում եք, սա նաև նպատակ ուներ այս սպանությունը նպատակ ուներ կոտրելու ժողովրդին, կոտրելու ժողովրդին, այսինքն այդ տեսեք միակ իշխանավորներ, որին ժողովուրդը ի սրտե ուզեց շրնդալից հաղթանակ տարավ, ոչ թե գնաց ոնց որ ասենք Վարդան Ղուկասյանը Գյումրիում կոալիցիա ստեղծել, ես չգիտեմ ինչ որ համաձայնությունների գալ, ոչ, այսինքն այդ մակարդակի հեղինակություն ունեցողը, եթե նրա դեմ որևէ կոմպրոմատ բան չեն գտնում, եթե նրան չեն կարողանում, Վարդան Ղուկասյանը Գյումրիի վտանգավոր չի, սա վտանգավոր էր։ Ես հենց ուզում էի ասեի, որ ի տարբերություն Վարդան Ղուկասյանի, Վալոդյան մաքուր հաղթել էր ընտրությունները, իսկ Վարդան Ղուկասյանը մաքուր չէր հաղթել ընտրությունները, նա տասովչիկների տիմ այն մարդիկ, ովքեր ձեները տվեցին, այսինքն թեկնածու էին, հետո ձեները տվեցին Վարդանին, դրանք քաղաքական տասովչիկ են, այդ տասովչիկների միջոցով դարձավ, չէ։ Դրանց ուրեմն փորձում են կարգի հրավիրել, իսկ քաղաքական գործիչներին, որոնք մաքուր են, անբիծ են, նրանց հնարավոր չի կարգի հրավիրել։ Դրա համար համակարգը ամեն ինչ անում է, որպեսզի այդպիսի գործիչներ չմտնեն, չհայտնվեն իշխանության մեջ, ոնց որ ինձ արեցին, մանդատը խլեցին, հա, ուրիշ ձև չկար, պետք է անպայման այդ ձևով անեին։ Այս ձևով, եթե դա չի հաջողվում անել, եթե այնուամենայնիվ այդ պատնեշները
հաջողվում է հաղթահարել, ինչպես հաղթահարեց Կարեն Դեմիրճյանը, ինչպես հաղթահարեց այս ուրեմն Վլադիմիր Գրիգորյանը, այդ դեպքում սպանում համակարգը սպանում է, դա համակարգային զոհեր են, ես դրանց համարում եմ այդ մարդկանց համակարգային զոհեր, այսինքն այստեղ կա այդ քիլերին կգտնեն, քիլերը ով է, ինչ է, վենդետան, դա մակերեսն է, այդ վենդետայի մասին իրապահ մարմինները, այդ վենդետայի հավանականության մասին իմացել են, նաև ուղղորդել են, որովհետև հետաքննության գաղտնիությունը խախտել են, բերել տնային կալանքի տակ են առել այս մարդու եղբորը ուրեմն Վլադիմիր Գրիգորյանի, դրանով իսկ փաստորեն մատնացույց անելով նրան եւ նրա ընտանիքը, դրանով իսկ ճանապարհ բացելով վենդետայի համար, բայց միաժամանակ դա անելով չեն ապահովել Վլադիմիր Գրիգորյանի, որը ընտրված ժողովրդի վստահությունը վայելող համայնքապետ էր, անվտանգությունը չեն ապահովել, եւ սա ինչ է, սա համակարգն է արել, կարևոր չի, հիմա այդ համակարգի որ մի դեմքն է արել, այս մայորը, այս պալկովնիկը, թե այս գեներալը, ովքեր են այդ ծրագրի վրա աշխատել, դա համակարգի Պարոն Հովհաննիսյան, քանի որ մենք մահապատիժն է, որին ենթարկում է համակարգը նրանց, ովքեր կհամարձակվեն հավակնել իշխանության, լինելով անխոցելի, լինելով անբիծ, լինելով մաքուր։ Պարոն Հովհաննիսյան, քանի որ մենք մոտենում ենք մարդը այդ համակարգում իշխանության մեջ տեղ չունի։ Քանի որ մենք մոտենում ենք 1 ժամի շեմին, բայց մենք հələ հարցեր ունենք, որ ես ուզում եմ նոր քննարկենք, էլի, խնդրեմ մի քիչ կարճ ձևակերպենք, հա, այս հաջորդ հարցերի պատասխանները, որ կարողանանք տեղավորվենք, որ ժողովուրդն էլ չհոգնի, շատ երկար չլինի մեր այսօրվա ծրագիրը, խնդրեմ մի հատ այդ 4-րդ իշխանությունը մանրամասները բացատրեք, թե սա ինչ է, նոր սահմանադրությունը գրելու համար, այլևի պահանջը կատարելու համար, 4-րդ հանրապետությունը։ Հա, մեկ էլ իմպիչմենտի գործողությունը, էլի, խնդրեմ կարճ անդրադառնանք, որտեղ վերջում ուզում եմ մի հարց էլ կա, լավ, էդի հետո կասեմ։ Խնդրեմ։ Ժամանակի մեջ նույնպես համընկնում են, չէ, այսինքն այս իմպիչմենտի պատմությունը, իմպիչմենտ ենթարկելու, ուրեմն այս նախաձեռնությունը եւ Նիկոլ Փաշինյանի կողմից 4-րդ հանրապետության կարգախոսի առաջ քաշումը, 4-րդ հանրապետության ծրագրի ծրագրային նպատակի առաջ քաշումը համընկնում են ժամանակի մեջ։ Այսինքն կարծես Նիկոլ Փաշինյանը իմպիչմենտի հարցադրմանը պատասխանեց եւ ինչու ոչ, գուցե Սերժ Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը նորից պինգ-պոնգ են խաղացել, այսինքն Սերժին ասվել է պաստուր կամ Սերժը ասել է ես պաստամ դու, այսինքն այս նույն խաղն է գնում այստեղ, չէ, որովհետեւ ինչ է նշանակում 4-րդ հանրապետություն, 4-րդ հանրապետություն նախ դա առաջի անգամ երևի ես եմ ասել դրա անհրաժեշտության մասին 4-րդ հանրապետության եւ դա այդ հարցը քննարկվել է քաղաքական դաշտում, քննարկվել է ուրեմն 18 թվականից հետո, ինչու, որովհետեւ իմաստը այն էր, որ պետք է գիծ քաշվի անցյալի տակ, բայց այստեղ գիծ չի քաշվում անցյալի, ցուցանակն է փոխվում, այսինքն անվանումն է փոխվում, անունը փոխվում է, բայց անվանումը մնում է նույն զիբիլը, նույն համակարգը չի փոխվում, համակարգի փոփոխություն նշանակում է Երցյալ ատենակալների ինստիտուտ, համակարգի փոփոխություն նշանակում է ուրեմն արդյունավետ զսպումների եւ հակակշիռների մեխանիզմ, քաղաքական կառավարման ասպարեզում ներդնել հատուկ ուրեմն քաղաքական ռեֆորմների բարեփոխումների միջոցով, սահմանադրական բարեփոխման միջոցով, այդ խնդիրը դրվում է,
Այդ խնդիրը դրվում է։ Ոչ, չի դրվում։ Համակարգային փոփոխություն նշանակում է, որպեսզի ուրեմն այս նախագահի ինստիտուտը, որը խեղկատակություն է այսօր ինչ նախագահ։ Ո՞ւմ է պետք է նախագահ։ Ինչի համար է այդ նախագահ։ Այդ նախագահը ինչի համար է։ Այն ժամանակ Սերժը մտածել էր այդ նախագահի ինստիտուտը, որպեսզի այդ նախագահը պայմանավորվածություն ուներ անգլիացիների հետ, որ այդ նախագահը պետք է նպաստի ուրեմն որպեսզի Նիկոլ Փաշինյանը հանձնի Արցախը բարով խերով եւ այլն ստորագրի եւ զիջի իշխանությունը, այսինքն դա գործընթաց է, որտեղ մեծ հաշվով եթե կյանքի կոչվեր Մինսկի խմբերի առաջարկությունը վերջի իմ մոտ դա կա, ես շուտով կհրապարակեմ, որտեղ դա իրավունքը ունենք արդեն Մինսկի խումբը անցավ պատմության գիրկը եւ մենք պարզապես որպես փորձագետներ պարտավոր ենք բոլոր Մինսկի խմբի փաստաթղթեր որպես պատմական, այսպես ասած, հետաքրքրություն ներկայացնող փաստաթղթեր, պատմական հետաքրքրություն ներկայացնող կարևորագույն փաստաթղթեր պարտավոր ենք մեկնաբանել, քննարկել, վերլուծել եւ այլն։ Բայց ինչ կատարվեց։ Կատարվեց հետեւյալը, որ այ հիմա տեսեք, Սերժ Սարգսյանը փորձում է ինչպես Նիկոլ Փաշինյանն այսօր մեկնարկել իր նախընտրական քարոզարշավը։ Փաստորեն ժամանակից շուտ սա ոչ այլ ինչ է այդ 4-րդ հանրապետության մասին հայտարարությունը, այդ ուրեմն ելույթները, ոչ այլ ինչ է ներկայիս Facebook-յան գրառումները, այդ ոչ այլ ինչ է, քան ժամանակից շուտ սկսված քարոզարշավ, այո։ Եվ Սերժ Սարգսյանը չի ուզում հետ մնալ, որովհետև երկուսն էլ նպատակ ունեն պահպանել քաղաքական այն դիսպոզիցիան, այն դասավորությունը, որը այսօր գոյություն ունի, որպեսզի դա վերարտադրվի։ Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը արժեք չի ունենա, եթե չվերարտադրվի նաև ներկայիս խորհրդարանական ընդդիմություն կոչվածը։ Այո։ Որովհետև մեկը առանց մյուսի չի կարող գոյատևել։ Որը որ կապ չունի Հայաստանի շահերի հետ ընդհանրապես։ Ուրեմն քաղցխեղի բջիջները միայն թթու միջավայրում են բազմանում, գոյատևում։ Այլ միջավայրում, այն որ ասում են շելաչնոյ միջավայրում, նրանք չեն կարող զարգանալ եւ գոյատևել։ Հիմա այս ներկայից վարչախումբը կարող է գոյատևել միայն այս միջավայրում, որ այսօր կա ազգային ժողովում։ Այս ազգային ժողովը ընդհանրապես թյուրիմացություն է, զարհուրելի երևույթ։ Հասկանում եք, զարհուրելի։ Այդ քաշքշուկները, հայհոյանքները, զարհուրելի բան է։ Հասկանում եք, դա սարսափելի է։ Ես եղել եմ ոչ մեկ անգամ պատգամավոր, ես ապշում եմ, սա սարսափելի է, հասկանում եք, երբ որ են ուրեմն այն կռվի դաշտով անցած երկրապահները ազգային ժողովում էին, չէ, այդ կռվի դաշտով անցած երկրապահները ազգային ժողովում էին Վազգենի թիմից, չէ, կոշտ մարդիկ էին, բայց նա երբեք իրան թույլ չէր տա մեկին քաշել, քաշքշել եւ այլն։ Այս ուրեմն բանը տարբեր արևմտյան դասընթացներ անցած սորոսական եւ այլ գրանտներով դասընթացներ անցած առաջադեմ արևմտյան կրթական հաստատություններում երիտասարդները ոնց են իրար ուշունց տալի, հայհոյում, քաշքշում, նետվում մեկը մյուսի դեմ, մեկը մյուսի վրա, այս ի՞նչ է։ Այս ի՞նչ խուժանություն է։ Եք չեմ ասում, որ հələ հիշեք մի հատ խորհրդային Հայաստանը։ Իսկ արևմտյան խորհրդարաններում ինչու այդպիսի բաներ չեն լինում։ Խորհրդային Հայաստանում ես հիշում եմ իմ անձնական օրինակը, ես
ուրեմն կարգին տղա էի, էլի Երևանց տղա էի եւ ասենք ուրեմն այդ մեր թաղում կային նաեւ ավտորիտետներ, բաներ եւ ուրեմն դրանց հետ մենք շփվում էինք, տղաներ ենք, խաղում ենք եւ այլն ուրեմն եւ շփվում ենք, երեկոները դուրս ենք գալիս, ուրեմն կար մեկը անունը պրոֆ էր։ Սա փայլուն հայերեն էր խոսում։ Եվ սա բոլորի հարգանքը վայելում էր։ Ինքը բան էր, ուրեմն ես կասեի տենց լավ տղա էր, լավ տղա էր, այդ կատեգորիայի տղա էր, ուրեմն եւ իդեր շատ հարգում էր, ես միշտ այդ տղերքի հարգանքը վայելել եմ։ Ուրեմն եւ իրան համարում էին իրան, երբ որ անհրաժեշտ էր աղջիկ խոսացնել, իրան տղերքը ասում էին ինչ որ մեկը սիրահարված էր լինում, այդ ուրեմն մեր մայլի տղերքից։ Իրան ասում էին այդ պրոֆին ասում էին պրոֆ գնա խոսացրու մեր համար, էլի գնա խոսա, էլի դու գեղեցիկ ես խոսում, այսինքն սա հարգին էր, գեղեցիկ գրական հայերենով գեղեցիկ խոսելը, հարգին էր, այդ լավ տղերքի մոտ էլ հասկանում եք, որ դպրոց չէին ավարտել, ես ինչ գիտեմ 6-րդ դասարանի դուրս էին եկել, դարել էին բան, ուրեմն ավտորիտետ եւ այլն հետո նույնիսկ նրանց մոտ դա հարգանքի ուրեմն առարկա էր, որ այս իրանց ընկերը այս մեկը լավ գեղեցիկ հայերը ինձ էլ էին դրա համար հարգում, որ ես էլ էի գրական խոսում, շատ էին հարգում, եւ մինչեւ հիմա Իսկ ժամանակ ուղղակի եւ իրանցից փոքր էի ավելի երիտասարդ էի, բայց այդ հատկության համար միշտ իմ թասիբին կանգնում էին մեկին մեկ։ Ես ինչ եմ ուզում ասեմ, սա խորհրդային Հայաստանի մթնոլորտն է։ Այսօր ինչ մթնոլորտ է, այսօր ով ավելի գրեհիկ, ավելի կարտահայտվի, ես ինչ գիտեմ, ավելի փողոցային լեզվով խոսի, նա ավելի հարգված մարդ է, ասում են կարգին տղեն դա է, այն ժամանակ կարգին տղեն դա չէ։ Դե դա մեր ողբերգությունն է, որ մենք այդպես ենք, մենք որն է ժողովուրդը ոնց դեգրադացիա գնա ժողովուրդը, հարգելի հիմա։ Որովհետև սա տեղի ունի, եւ հիմա տեսեք ինչ է, հիմա իմպիչմենտի հարց են բարձրացնում։ Ինչու, որպեսզի արդարանան, նրանք էլ են սկսել նախընտրական քարոզարշավ։ Նիկոլը ստարտ տվեց, նրանք էլ են ստարտ վերցնում, ինչու, որպեսզի կարողանան ինչ-որ մի արդյունք ներկայացնել, որ իրանք այդ հարցը հարուցել են։ Իհարկե, Սերժ Սարգսյանի համար հասկանալի է, որ այնտեղ Միշիկը իր փեսեն լուրջ ձվեր ա դրել Նիկոլ Փաշինյանի զամբյուղ։ Այլ հարց է, որ հետևելով ներկայիս բարոյական ճակերտավոր չափանիշներին, այդ դրվածները բնականաբար Նիկոլ Փաշինյանի չեն փոխվելու, եւ որտեվ նաղդը Նիսիայից լավ է։ Հասկանալի է, չէ՞, բայց Սերժը հույս ունի, համենայն դեպս տեսեք վերջերս այս Միշիկը էլ ելույթներ չի ունենում խոհանոցից, լռել է, ձենը կտրել է։ Ձենը կտրել է, իր բիզնեսները շարունակվում են, ուրեմն իրան չեն անհանգստացնում, ինքն էլ չի անհանգստացնում։ Ձենը կտրել է, ինչու է կտրել այս բանով, այսինքն ինքը ընդեղ ձվադրված Նիկոլի զամբյուղում կադրեր ունի։ Մենք դրանց անուններն էլ գիտենք, չասենք, լավ, մեղք են, կարող է Նիկոլա ազդվի մեր ասածից, թող մնան էլի, որտև են մյուսներից, որը բանով չեն տարբերվում, են մյուսներից վատը չեն։ Դրա համար, ինչ ասեմ, հիմա Սերժը ակնարկում է, եւ այդ ակնարկները իմիջայլոց Ռոբերտ Քոչարյանը լուրջ է ընդունել։ Դրա համար երկար ժամանակ չէր համաձայնվում։ Այդ ակնարկները լուրջ է ընդունել, որ ինչ-որ միտեղ կարող է այնտեղ բայց դա տեղի կունենա իօքուտ Միշիկի։ Հասկանում եք, այն նույն Միշիկի, որը ձվադրումներ է արել եւ որը այսօր էլ աշխատում է, որպեսզի այդ դրված ձվերը իրանց արդարացնեն։
Նիկոլի Զամբյուղում ուրեմն որպեսզի գլուխները հանեն եւ ուրեմն ստիպեն Նիկոլին վերադարձնել իշխանությունը, այսինքն ով քեզ տվել է նրան էլ պետք է հետ տաս։ Սա է տրամաբանությունը։ Եվ այս հույսով ա որ այս բանը, այսինքն իրանք այսպես են հաշվարկը արել։ Եթե ստացվեց, լավ է, եթե չստացվեց, ուրեմն նախապատրաստվում ենք հաջորդ ընտրությունների, այսինքն հերթական ընտրությունների, 26 թվականի ընտրությունների ու փորձում ենք վերարտադրվել նույն ձևով եւ սպասել, ինչ է պատահել, Միշիկը երիտասարդ է, մի քիչ էլ կսպասի։ Մի քիչ էլ կսպասի, բայց պետք է անպայման ունենան խորհրդարանում իրանց ներկայությունը։ Դա նաև ձեռնտու է։ Հիմա տեսեք, այս Դոդի Գագոն գլուխը հանեց, գլխին իսկույն տվեցին, հիշեցին, որ նա ուրեմն անորեն կուտակված ունեցվածք ունի, իհարկե ունի, բայց ցույց տվեցիք աշխարհով մեկ ցույց տվեցիք 10 որ թվականներ 21 թվականներ թե երբ որ խուզարկություն արեցին են գանձերը գտան, չէ՞, գանձերը, չէ՞, են բրիլյանտները, գանձերը, հասկանում եք, Ղազագիրները հեչ այդ գանձերը, այդքան մեքենաները, գանձերը, այսինքն բրիլյանտները, որոնք ուրեմն Դե այդ մարդը ունևոր մարդ է։ Ունևորի հարցը չի այստեղ։ Սա մեր տնտեսության վիճակի ողբերգական վիճակի ապացույցն էին այս գանձերը։ Հո ինչի որ ունևոր է, գանձ ունի, կինը զարդեր ունի, այս չի հարցը։ Մարքսին հիշեք, Կարլ Մարքսը փայլուն վերլուծություն է կատարել կապիտալիզմի։ Եվ երբ որ ուրեմն փողը չի աշխատում տնտեսության մեջ եւ դառնում է գանձերի կուտակման միջոց է դառնում։ Այդ դեպքում տնտեսությունը կատվածահար է լինում, որտեղ սա ներքին ներդրումների համար լուրջ միջոցներ էին, որոնք չեն օգտագործվել, այլ մարդը գերադասել է փոխանակ տնտեսության մեջ ներդրում անի, այլ մեր օլիգարխիան մակաբույծային օլիգարխիա է։ Մակաբույծային օլիգարխիա է մեր օլիգարխիան, դրա համար էլ երկիրը այս վիճակում է։ Մեր օլիգարխիան ստեղծագործող օլիգարխիա չի, մեկը մի գործարան չի բացել, մեր օլիգարխիան ուրեմն գանձերի մեջ հարստությունը զմրսխող, փողը զմրսխող, որ պետք է աշխատի տնտեսության մեջ, պետք է բերի, պետք է ներքին ինվեստիցիաների ձևով, ներքին ներդրումների ձևով աշխատի տնտեսության համար, դրա համար մենք ոչ մի գործարան չունենք, ոչ մի օլիգարխ ներդրում չի արել արտադրության մեջ։ Հասկանում եք, այսօր դուրս են տարել փողերը։ Գանձեր են կուտակել։ Այդ գանձերը բրիլյանտներ, ոսկիներ կուտակել են, դրել են բարձի տակ, կուտակել են, դրել են բարձի, այսինքն տնտեսությունից հանել են։ Այդ միջոցները տնտեսությունից հանել են եւ զմրսխել են գանձերի մեջ։ Սա երբ որ այս ձևը բնութագրում էր Մարքսը, ասում էր, որ սա կապիտալիզմի ամենավատթարագույն տեսակն է, որտեղ այս ձեռներեց կոչվածները, մեծահարուստները ոչ թե տնտեսության մեջ են ներդնում, այլ զմրսխում են գանձերի մեջ իրենց փողերը։ Եվ սա պատճառն է, սա է, ես որ սա նայում եմ, ես ոչ թե Դոդի Գագոն, հիմա Դոդի Գագոն ապրում է, մարդը մի կյանք է ապրում, հիմա այդ ինչ պետք է անի, այդ բրիլյանտները պետք է ուտի, ինչ անի, հետը տանի, այն աշխարհ, չէ, բայց այդ բրիլյանտները, այդ ոսկիները, այդ միջոցները, որ զմրսվում են դղյակների մեջ, ես ինչ գիտեմ ընչերի մեջ, մեկի տեղը 10 հատ, մի բնակարանի տեղը 34 Գագոն քանի բնակարան ունի, այսօր ինքը իր բնակարանների հաշիվը չգիտի, որ այսօր հարցնեն որտեղ ինչ ունես, չի կարողանա ասել։
տարբեր տեղերում հայտնվում են մարդիկ, որոնք ասում են այ մարդ, մենք սրա տերը չենք, ընդեղ ասում ենք բնակարան ունենք։ Դրա համար էլ երկիրը այս վիճակին է, դրա համար էլ երկրից մարդիկ թողին գնացին, սպիտակ ցեղասպանության ենթարկվեց մեր երկիրը, անարդարության այդ իմը։ Հիմա ես ինչու եմ սա պատմում։ Ես ինչու եմ պատմում, որ Սփյուռքում մեր հայրենակիցները իմանան, հայրենիքը վտանգի մեջ է, այս համակարգը։ Սփյուռքից որ խոսում են, ասում են դուք ինչ գործ ունեք, խոսում եք թռածներ, բան, այդպիսի բաներ են խոսում։ Թռած մռած չկա, ուրեմն բոլորն էլ շատ լավ գիտեն, որ եթե այս երկիրը գործնեն, կգնեն արցախցիների օրը։ Եթե ասեն շարունակվի, կգնեն արցախցիների օրը, իսկ ինչ են արցախցիները գնչուների վիճակում հայտնվեցին։ Չնայած, բայց իրանք իրենց հայրենիքում են այս պահին, Հայաստանը, հայոց հողը իրենց հայրենիքն է։ Ուրեմն ես առարկեմ, ինչու, որովհետև մենք ինչպես էլ փորձենք սկողել իրենց վիճակը այսօրվա, մենք չենք կարողանալու հենց իրենց համոզել, որ իրենք չեն հայտնվել գնչուների վիճակում։ Իրանք այդ վիճակում են հայտնվել։ Գնչուներից ինչով են տարբերվում, որ չունենալով ունեցվածք, կորցնելով, այսինքն չունենալով մնայուն տուն, տեղ, իրենք փորձում են վերագտնել դա։ Եթե նրանց այդ հույսից զրկես, նրանք իսկապես կդառնան գնչու։ Նաև ոչ միայն իրենց կարգավիճակով, իրենց կեցությամբ ներկայից, այլ նաև իրենց հոգեվիճակով։ Իսկ ավելի սարսափելի է, որովհետև եթե հոգեվիճակով դառնան, էլ երբեք չեն կարողանալու վերագտնել այն, ինչ կորցրել են։ Բայց եթե հիմա ես չեմ գտնում, որ այս վարչախումբը կարող է, իզորու է, ուրեմն արցախցիներին ինչ-որ բանով օգնել այդ, ուրեմն, այսինքն վերադարձնել նրանց Ռոբերտ Քոչարյանը իր օտելներում տեղ տամո, ինչի չի տալի։ Այո, ճիշտ եք, ուրեմն Ֆլեշի Բարսեղը, Սերժիկը, Մերժիկը, ուրեմն եւ այլն։ Իհարկե, բայց հետարքիրը այն է Լենդրուժան, որ արցախցիներ ես դա եմ նրանցից սպասում։ Ես հիմա, եթե ինձ լսում են, ես իրանց ասեմ, մինչև դուք ուրեմն պատասխանատվության չենթարկեք Սերժին եւ մյուսներին, մինչև դուք նրանց չգամեք պատասխանատվության սյունին, հայաստանցիները ձեզ չեն պաշտպանի։ Հայաստանցիները ձեր ցավը չեն կիսի։ Իմացեք։ Հա, բայց Թարսիպես դուրս են գալի միտինգի, պաշտպանում են քոչարյանականների, մինչև բոլոր այդ մարդկանց, ովքեր ուրեմն սեպեր խրեցին, ովքեր փաստորեն ինչ արեցին, փաստորեն ուրեմն ամբողջ այն գիծը, որը մենք տանում էինք եւ որի շնորհիվ այն կուրսը, որի շնորհիվ մենք հասել էինք արդյունքի, հաղթել էինք պատերազմում, այդ ուղղությունը տանում էինք։ Այդ ամեն ինչ ջուրը գցեցին։ Այո։ Ջուրը գցեցին նրանով, որ եւ ջուրը գցեց ով։ Ջուրը գցեց Ռոբերտ Քոչարյանը։ Ես հարց եմ տալ, ասում եմ Լևոն Տեր-Պետրոսյանը Ռոբերտ Քոչարյանին նշանակելով ազգընտիր Արցախի ղեկավարին, նախագահին, որը նոր էր ընտրվել Արցախի հայության կողմից Արցախի նախագահ, վերես նշանակեց վարչապետ, նշանակովի պաշտոնին Հայաստանում։ Վերջ։ Որ իրավունքը չուներ։ Իհարկե չուներ։
Սա գործը, ես եթե այդ մասին ասած չլինեի 97 թվականին, ես գրել եմ հակաղարաբաղյան սինդրոմ, ինչ հետևանքներ կունենա Ռոբերտ Քոչարյանի նշանակումը Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում, ենթավերնագիրը։ Գրել եմ դա Ուրարտու շաբաթաթերթում, դա հրապարակվել է ռուսերեն, որպեսզի նաև Ռոբերտ Քոչարյանը կարդա, թե ինչ քյալակ են որոշել բերել իր գլխին, որտեղ սա ցավա լինելու, այսօր ինքը ամենամեծ ցավի մեջ է, որտեղ չի կարելի ժխտել այն, որ ինքը ինքնապաշտպանության կոմիտեի նախագահ էր եւ Արցախի ինքնապաշտպանության եւ ինքնորոշման ազատության խորհրդանիշն էր։ Եվ այդ խորհրդանիշին բերեցին եւ կարևոր չի ինչ պաշտոն։ Նշանակովի պաշտոնում դրեցին Հայաստանում։ Վերջ, ամբողջ մեր այդ ճարտարապետությունը փլուզվեց։ Հիմա հարց է առաջանում, ինչու Լևոն Տեր-Պետրոսյանը չգնաց այն ճանապարհով, որով գնացին Վրաստանում եւ Ադրբեջանում։ Երբ որ բերեցին այդ նույն ժամանակ, չէ, նույն Էլչիբեյը Ադրբեջանում բերեց Իլխամ Գեյդար Ալիևին հանձնեց իշխանությունը։ Ինչու այն ժամանակ բերեց թե զավթեց։ Ոչ, նրան բերեցին, նրան հրավիրեցին Նախիջևանից, հրավիրեցին, որ նա գա եւ ղեկավարի մի իրավիճակում, երբ որ Ադրբեջանը կանգնած էր փլուզման առջև։ Նույնը արեցին Վրաստանում։ Վրաստանում, երբ որ Վրաստանը քաղաքացիական պատերազմի մեջ էր, Յոսիլյանի, Կետավանի բան բերեցին իշխանության Մխեդրիոնին բերեց իշխանության Շևարնաձեն նոր նախապատրաստեց Սաակաշվիլի նրա աշակերտն էր եւ անցնեց իշխանությունը Սաակաշվիլի։ Այն բանը դեկորացիաները կարևոր չեն, այդ վարդերով մտնելը եւ այլն, այդ թատրոնը կարևոր չի։ Թատրոնը կարևոր չի, որքը պետք է տեսնել։ Հիմա այստեղ էլ 18 թվականին հասկանում եք դեկորացիաներ եղան, թատերական ներկայացումներ եղան, չէ՞։ Կրակոտ ելույթներ եղան, բայց մեծ հաշվով կար պայմանավորվածություն։ Այլապես Նիկոլ Փաշինյանի անվտանգությունը Արցախյան ծագումով արցախցի Վալերի Օսիպյանը չէր ապահովի, չէ՞։ Վալերի Օսիպյանը ով էր, հետո նա ապահովում էր 18 թվականի այդ զանգվածային միջոցառումների ժամանակ Նիկոլ Փաշինյանի անվտանգությունը։ Կողքից չէր հեռանում, ապահովում էր անվտանգությունը։ Հետո Նիկոլ Փաշինյանը նրան նշանակեց ներքին գործերի նախարար։ Ինչով փաստորեն բացահայտվեց այն, որ ոստիկանապետ, դե նույնն է էլի, հա, ես ոստիկանապետ։ Այսինքն դա տալով գեներալի կոչում եւ այլն։ Մի խոսքով, սա այնքան պարզ է, այդ թատերականացված այդ ներկայացումների հետևում պետք է տեսնել ռեալ քաղաքական ուրեմն պայմանավորվածությունները, փոխհամաձայնությունները եւ դրանք բնական են։ Դա արվում է, որպեսզի երկիրը չհայտնվի ցնցումների մեջ, որպես կանոն, ինչպես դա արվեց Վրաստանում, ինչպես դա արվեց Ադրբեջանում, երբ որ Շևարնաձեն եկավ իշխանության, երբ որ եկավ իշխանության Հեյդար Ալիևը, բայց չարվեց մեզանում, Դեմիրճյանի դեպքում։ Եվ այստեղ էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ մեծ, ես այն ժամանակ գրում էի, որ ինքը պետք է իշխանությունը փոխանցի Կարեն Դեմիրճյանին, բայց նա բերեց վարչապետ նշանակեց ոչ թե Դեմիրճյանին, այլ Արմեն Սարգսյանին, որտեվ երկուսն էլ եւ Սերժը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը նույն լոնդոնյան, այսպես ասած, մի վեցի հետ կապեր են ունեցել, շփումներ են ունեցել, իսկ Դեմիրճյանը Հայաստանը կդարձներ անխոցելի, իսկ այդ չէր մտնում նրանց ծրագրի մեջ, Հայաստանը դարձնել անխոցելի, Հայաստանը դարձավ, պետք է դառնար խոցելի,
որպեսզի Հայաստանը գնար զիջումների, որովհետև Ադրբեջանին հնարավոր չէր համոզել գնալու զիջումների, դա հասկացան։ Քերոլայն Քոքսն էր նրանց դա ներկայացրեց, երբ որ եկել էր այստեղ եւ Զորի Բալայանի թևը մտած շրջում էին Արցախով, Քերոլայն Քոքսը հարցին ծանոթանում էր, ուսումնասիրում էին, տեսան, որ Ադրբեջանին հնարավոր չի դրդել այդ ճանապարհին, ավելի հեշտ է Հայաստանին դրդել, որովհետև ավաղ մեզանում դավաճանները ավելի շատ են, քան որևէ այլ տեղ։ Պարոն Հովհաննիսյան, քանի որ ցավոք սրտի մեր դժբախտությունը դա է, ինչպես Նժդեհն էր ասում, հայ տականքի նման զարհուրելի երևույթ չկա։ Այո։ Եվ այդ տականքներն էլ կանխորոշեցին մեր այսօրվա վիճակը, մեր պարտությունը եւ այն, որ այսօր ՄԱԿ-ի ամբիոնից Իլհամ Ալիևը հայտարարում է այն մասին, որ մենք ենթարկվեցինք լիակատար կապիտուլյացիայի եւ ինքը խաղաղությունը մեզ պարտադրեց խաղաղություն, փաստորեն այս ելույթը որ հնչեց այս օրերին հենց այդ դառը իրողությունների արձանագրումն է եւ այդ իրողությունները հետևանք են այն բանի, որ մենք ավաղ այն ժամանակ ես միակ մարդն էի 97 թվականին, որը հրապարակայնորեն իրավունք շաբաթաթերթում եւ Ուրարտու շաբաթաթերթում հայերեն եւ ռուսերեն այդ վերլուծական տեղեկանքը, որը նախորդ ուղարկել էի Ռոբերտ Քոչարյանին, Լեոնարդ Պետրոսյանի միջոցով, հոկտեմբերի 27-ին սպանված իմ շատ լավ բարեկամ եւ զինակից Լեոնարդ Պետրոսյանի միջոցով ուղարկել էի Ռոբերտ Քոչարյանին, որ քաղաքական հետևանքները իր նշանակման վարչապետի պաշտոնում լինելու են ողբերգական, դա առաջացնելու է Հայաստանում հակաղարաբաղյան սինդրոմ, հենց դրա համար էլ ըստ երևույթի նրան բերել եւ նշանակել էին այդ պաշտոնում, որպեսզի ցույց տան, որ քանի դեռ Ղարաբաղի հարցը չի լուծվել, ոչ ոք լավ չի ապրի, ինչպես Սերգո Երիցյանին էր ասում Լևոն Տեր-Պետրոսյան։ Արցախի հարցը պետք է լուծվի, թե ինչպես պետք է լուծվի, դա կարևոր չէր, պետք է լուծվեր։ Ամենայն դեպս, երբ որ տևական ժամանակ հնարավոր չեղավ լուծել Հայաստանի համար քիչ թե շատ ընդունելի եղանակով, Հայաստանին պարտադրվեց Հայաստանի համար ամենաանընդունելի եղանակը հարցի լուծման, այն է արցախայության դեպորտացիան, բռնի դեպորտացիան։ Հիմա ես կուզենամ, որ մենք զրուցենք մի քիչ Վարդան Ղուկասյանից հաղորդման վերջում եւ հասկանանք ինչ ճակատագիր է սպասվում Վարդան Ղուկասյանին, արդյոք նրան թույլ կտան վերադառնալ իր առաջվա գործերին։ Այո, դող Վարդան Ղուկասյանի մասին է խոսքը, որ նույնպես քաղբանտարկյալ է հիմա Միացյալ Նահանգներում։ Այո, միանշանակ քաղբանտարկյալ է, բայց ես համարում եմ, որ այսօր եթե փաստաբանները լավ աշխատեն, լուրջ հնարավորություններ կան, ուրեմն լուրջ հնարավորություններ կան, որ նա Վարդան Ղուկասյանը ստանա քաղաքական ապաստան Միացյալ Նահանգներում, եթե փաստաբանները օգտագործեն վերջի իրադարձությունները, որտեղ վերջերս տեղի ունեցան իրադարձություններ, որոնք ցույց տվեցին, որ այն վարչակազմը հայաստանյան, որը պահանջում է Վարդան Ղուկասյանի գլուխը, այդ վարչակազմը ես կասեի այդպես երկդիմի է, այսինքն երկերեսանի, ավելի հակերնալի, երկերեսանի, այսինքն մի աչքը նայում է դեպի Միացյալ Նահանգներ, մյուս աչքը նայում է դեպի Պուտին։ Եվ այն, որ
ուրեմն դա մեկ, երկրորդ վերջի իրադարձությունները ցույց տվեցին, որ իսկապես այն պնդումը, որը արվել է Վարդան Ղուկասյանի փաստաբանների կողմից, որ եւ նաեւ իմ կողմից, ես որովհետեւ Վարդան Ղուկասյանի ճակատագրով մտահոգված էի եւ ես պաշտպանում եմ Վարդան Ղուկասյանին ոչ թե Վարդան Ղուկասյանի այսպես գեղեցիկ աչքերի համար, ես Վարդան Ղուկասյանին պաշտպանում եմ պաշտպանելով նրա իրավունքը ստանալու այս վարչախմբից իշխանավորներից Հայաստանի Հանրապետության պատասխաններ իր կողմից բարձրացվող հարցերի։ Իր կողմից բարձրացվող հարցերի պատասխանները այս վարչախումբը պարտավոր է տալ, որպեսզի այդ պատասխանները չտա, այս վարչախումբը դիմեց այդ քայլի, փորձեց ուրեմն բարդացնել, փորձեց փաստորեն նախաձեռնեց հետապնդում Վարդան Ղուկասյանի նկատմամբ Միացյալ Նահանգների տարածքում։ Կազմակերպեց դա, նախաձեռնեց դա եւ ուրեմն նաեւ ընտրեց համապատասխան պահը, երբ որ ինքը գնաց որոշակի քայլերի եւ ստեղծվեց նպաստավոր իրավիճակ, որպեսզի Միացյալ Նահանգներին կարողանա համոզել իշխանություններին կարողանա համոզել, սա քաղաքական գործ է։ Քաղաքական գործ է, միգրացիոն այդ գործերը լուծվում են 1-2 օրվա ընթացքում։ Վարդան Ղուկասյանին պահել են այնտեղ, որովհետև ուզում են կողմնորոշվել տեսնել Վարդան Ղուկասյանը, եթե վերագտնի ազատ գործելու հնարավորությունը ինչպես է վարվելու, ինչ է ասելու, արդյոք պաշտպանելու է իրանց ծրագրերը, որ ունեն հեռահար ծրագրեր, իսկ այդ ծրագրերը լուրջ են, դա աշխարհաքաղաքական ծրագիր է, դա Բաքուն Նախիջևանի հետ կապելու ծրագիր չի էլի։ Դա ուրեմն ծիծաղելի կլինի, եթե որը մեկը մտածի, որ Տրամպը այդքան ջերմ երանդությամբ ձեռները կշտած մտել է այդ գործի մեջ, որպեսզի ապահովի Բաքվի եւ Նախիջևանի ուղիղ հաղորդակցությունը, եթե որ մեկը տենց մտածում է, ուրեմն միամիտ մարդ է։ Իհարկե, խոսքը գնում է մեծ եւ մենք իհարկե ունենք մեր օգուտը, շատ լուրջ օգուտը, որովհետեւ Թուրքիան հավակնում էր ներկայացնել հավաքական արևմուտքին մեր տարածաշրջանում։ Ներկայացնել դա եթե դա այդպես լիներ, Թուրքիան մեծ դիվիդենդներ կունենար։ Հիմա այդ դիվիդենդներից զրկվում է, որտեղ Միացյալ Նահանգներն են ներկայացնելու հավաքական արևմուտքի շահերը, հետաքրությունները մեր տարածաշրջանում։ Հավաքական արևմուտքին այսուհետև ներկայացնելու են Միացյալ Նահանգները։ Բրավո։ Ուրա։ Ոչ թե Թուրքիան։ Սա մեր նվաճումն է, սա օբյեկտիվ։ Եվ այս ֆոնի վրա իհարկե ես շատ մտահոգ էի, բայց տեսնում եք այն իրավիճակը, որը ստեղծվել է, այս ուրեմն բռնությունները, այս ցավալի սպանությունները, այո, որոնք ցույց են տալիս, որ մեր այդ գնահատականը, որ եթե արտահանձնվի Վարդան Ղուկասյանը ուրեմն Հայաստան, նրա կյանքին վտանգ է սպառնում, այդ մեր գնահատականները մերկապարանոտ չեն, յովին հիմնավոր են եւ ապացուցվում են վերջի իրադարձություններով։ Այս ֆոնի վրա փաստաբանները Վարդան Ղուկասյանի շատ լուրջ հնարավորություններ ունեն։ Ես դատական process-ին չեմ մասնակցում, հնարավորություն չունեմ, չնայած ինձ ճանաչել էին վկա, որտեվ ես վկայություն եմ տվել, որ Հայաստանում իսկապես նրա կյանքին վտանգ է սպառնում։ Միանշանակ։ Այսօր այդ իրավիճակը։ Եվ չեմ սխալվել, որտեվ այս վերջի դեպքերը ցույց են տալի դա։ Ցույց են տալի, երբ որ հոգևորականներին ուրեմն ենթարկում են կտանքների, փաստորեն դա կտանքն է։ Գիտեք, 60-նանց մարդուն այդ ձևով ուրեմն քաշտալ դատարան, քաշտալ բանդ եւ այլն, դա իսկապես կտանք է։ Դա խոշտանգում է։ Դե այս հարցով եկեք չհամաձայնվեմ ձեր հետ։ Համաձայն չեք, դուք ձեր կարծիքին մնացեք, դուք ձեր հաղորդումներում այլ բան կարող եք, ես ասում եմ պարզ։ Դա իսկապես անընդունել է, դա ապացուցում է ինչ վիճակա տիրում այստեղ։
Հասկանում եք ինչ վիճակա տիրում, ես չեմ ասում, որ ուրեմն բանում էքստրադիցիայի ժամանակ, էքստրադիցիայի անհրաժեշտության առաջացման պահին եւ ոչ թե ինչ որ միտեղ, այլ հենց հյուպատոսությունում դա լրիվ բանում են մարդուն, դանակը դնում են կողքը, ասում են ինքնասպանություն։ Հարցը ոնց է դանակով մտել։ Այսինքն լուբոյին կարար պատանդվեք ալեր։ Ահա, իհարկե, դանակը ձեռին ոնց է անցել այդ Բա այդտեղ էլ է հարց, որ ոչ մեկ չի պատասխանում։ Էյթում ես ուզում ես մի հատ թուղթ ծարկես չեն ընդունում, այս մարդը ոնց է մտել դանակով կամ բրիտվով, չեմ հասկանում։ Հա, դե մինչև հիմա չեմ պարզել բանը այս Նայիրի Հունանյանը ոնց է ավտոմատով մտել ազգային ժողով։ Մինչև հիմա այդ հարցի պատասխանը չեն տվել եւ հույս ունեն, որ նույնը կլինի այս դեպքում։ Բայց այստեղ կա ուրիշ բան։ Այստեղ ռուսները այդ չանգյալը գցել են եւ դրան օգտագործելու են եւ հիմա դրա համար Նիկոլ Փաշինյանը ստիպված է լինելու հնազանդ լինել, որովհետև մեծ հաշվով դե միջև էսել էր հնազանդ էլի։ Իրանք չէ, վերցրել են իրանք ձեռքը, այսօր էքսպերտիզա են արել այնտեղ, այսօր ուրեմն քննություն են արել դիակի հետ եւ այլն, այսինքն դատաբժշկական հետազոտություն են իրականացրել։ Այսօր արդեն սկզբից ասել են ինքնասպանություն, որ Նիկոլ Փաշինյանը իրան ավելի նորմալ պահի այնտեղ Մոսկվայում Կրեմլում չարություն չանի։ Հիմա արդեն տարել են դատաբժշկական քննության եւ այլն եւ ուրիշ բաներ են պարզվելու։ Այսպես կրուչոկով կախելու են։ Այսինքն ինչեւ ես ուզում ասել, յուրաքանչյուր նման իրավիճակ ավելի եւ ավելի բարդացնում է Հայաստանի պրոբլեմները արտաքին աշխարհում փոխհարաբերությունների առումով այլ երկրների հետ։ Իհարկե։ Որովհետեւ այս իրավիճակն է եւ դրա համար հասկանում եք էքստրադիցիայի հարցը չի լուծվում։ Էքստրադիցիա մարդը էքստրադիցիայի խնդիր է դնում 12 ժամ ընդեղ սպանում է, հետո ուրեմն 42 տարեկան մեռնում։ Սա ինչ է նշանակում։ Էքստրադիցիան հարցը լուծում չստացած, սա խայտառակ իրավիճակ է եւ ցույց է տալիս եւ այս ֆոնի վրա ես գտնում եմ, որ եթե փաստաբանները այս փաստերը, որ այս վիճակն է այսօր, ուրեմն ներկայացնեն համոզիչ կերպով, Վարդան Ղուկասյանը պետք է որ արժանանա Միացյալ Նահանգներում քաղաքական ապաստան ստանալու։ Բայց դա մի դեպքում, եթե իսկապես փաստաբանները լուրջ աշխատեն այդ ուղղությամբ։ Ես այսպես ոչինչ չեմ կարող ասել, որովհետև կրկնում եմ, ես գրավորին բանը ներկայացրել եմ կարծիք այն ժամանակ, ասել եմ, որ նրան վտանգ է սպառնում, որ եւ այդ իմ կանխատեսումը, որ ես մնում եմ այդ համոզմունքին, այսօր ավելի ամրապնդվել եմ այդ համոզմունքում այս իրադարձությունները վերջի շրջանի հաշվի առնելով։ Այնպես որ հուսանք, որ Միացյալ Նահանգների արդարադատությունը իսկ պարզ է, որ այսօր Վարդան Ղուկասյանի տրամաչափի ուրեմն քաղաքական գործիչները, որոնք ունեն լուրջ ընտրազանգված, նրանց նկատմամբ վերաբերմունքը ուրեմն հիմնվում է կամ մոտեցումը հիմնվում է ոչ թե եւ ոչ այնքան քաղաքական, ոչ այնքան իրավաբանական, այսպես ասած, նույնիսկ ամերիկյան ուրեմն արդարադատության համար, որտեղ ի վերջո նա Միացյալ Նահանգների քաղաքացի չի, եթե Միացյալ Նահանգների քաղաքացի չի, ուրեմն իր խնդրին նայում են Միացյալ Նահանգների հետաքրքրությունների ակնոցով, հետաքրքրությունների ակնոցով։ Եվ դրա համար
մենք պետք է հասկանանք, որ այսօր պետք է նաև կարողանալ հակազդել հենց Միացյալ Նահանգներում, եւ դա ասում եմ, որովհետեւ գիտեմ, որ ձեր ծրագիրը նայում են Սփյուռքում, լսում են, ուրեմն Միացյալ Նահանգներում այս հանգամանքը պետք է ցցուն ձևով ներկայացնել, որ իշխանությունները փորձում են խեղաթյուրել նաև Վարդան Ղուկասյանի մոտեցումները, ներկայացնելով Վարդան Ղուկասյանին որպես ռազմատենչ, խաղաղությանը դեմ դուրս եկող, ուրեմն վտանգավոր, ապակայանացում առաջացնող եւ այլն քաղաքական գործիչ, անկանխատեսելի, եւ այդ առումով շատ կարեւոր էր այն, որ այդ ուրեմն կեղծ եւ շինծու պատկերը, որը փորձում են ձևավորել Վարդան Ղուկասյանի կերպարի շուրջ, իշխանությունները այդ հնարավորություն ունեն, որտեղ դեսպանատուն ունեն, հյուպատոսություն ունեն եւ այլն, այսինքն դիվանագետներ ունեն, որոնք կապի մեջ են, քանի որ մենք գիտենք, որ Լիլիթ Մակունցն էր դիմել նրա հարցով, որպեսզի նրան էքստրադիցիայի ենթարկեն Հայաստան, եւ բնականաբար այս ես կարծում եմ, որ Վարդան Ղուկասյանին հաջողվել է փարատել այդ, հույսով եմ, որ նաև կհաջողվի փարատել այդ պատկերացումը, որ ինքը ռազմատենչ է, այո, ինքը զինվորական է, բայց ճիշտ են ասում, որ ավելի շատ խաղաղության արժեքը զինվորականներից ավելի շատ խաղաղության արժեքը եւ ոչ մեկը չի գիտակցում։ Ամենաշատը խաղաղության արժեքը գիտակցում են հենց զինվորականները։ Եվ իհարկե Վարդան Ղուկասյանը այն քաղաքական գործիչը չի, որը կարող է խաթարել այն process-ը, որը նախաձեռնել է Դոնալդ Թրամփը, եւ ում շնորհիվ հնարավոր եղավ ապահովել այն իրավիճակը, որը Իլխամ Ալիևը փորձում է իրեն վերագրել, որ տեսեք ՄԱԿ-ի ամբիոնից ոչ մի կրակոց չկա, այնտեղ նաև ընդունելության ժամանակ Թրամփին դիմելով ասում է ոչ մի կրակոց չկա, իսկապես ոչ մի կրակոց չկա, եւ դա Թրամփի շնորհիվ է։ Եվ այդ ծրագրի շնորհիվ է, այդ ճանապարհի ծրագրի շնորհիվ է, որը մեզ համար փրկողակ էր, նաև այն առումով, որ Միացյալ Նահանգները հակակշռելու էին Թուրքիայի ձգտումները այս մեր տարածաշրջանում իր դեմքով ներկայացնել Անկարայի ձգտումները, Էրդողանի ձգտումները այդ մեր տարածաշրջանում իր դեմքով ներկայացնել հավաքական արևմուտքը։ Սա շատ կարևոր նվաճում է, ոչ ոք դրա մասին չի ասել իմիջիայլոց, որ դա դες ասում եմ, սա էքսկլյուզիվ է։ Սրա մասին ոչ ոք չի ասել։ Տարբեր բաներ են խոսում, բայց այս ամենաէական հարցը չեն ասել։ Ուղիղ հակառակն են ասում։ Միայն դա կարող եք լսել միայն Նմայակ Հովհաննիսյանից, այս կարգելելու։ Այդ ասեմ, առանց որտեղ փաստ եմ ասում, որևէ մեկը դա չի ասել, որ հիմնական նվաճումը այնա, որ Թուրքիան ձգտում էր ներկայացնել ուրեմն ՆԱՏՕ-ին, արևմուտքը մեր տարածաշրջանում եւ դրանից քաղել քաղաքական դիվիդենդներ լուրջ, շատ լուրջ։ Հիմա այդ հնարավորությունից զրկվում է։ Եվ խոսքը վերաբերում է Թրամփին, ոչ թե որպես Թրամփ, Դոնալդ Թրամփ, այլ որպես Միացյալ Նահանգների նախագահ։ Եվ ինչպես Թրամփը չժխտեց, որտեղ Միացյալ Նահանգները պետություն է, կայացած պետություն է, Թրամփը գերտերություն է, որքան էլ չի ընդունում Բայդենին, որքան էլ մերժում է Բայդենին, բայց Թրամփը ընդունեց Բայդենի վարչախմբի կողմից կնքված
ռազմավարական գործընկերության մասին Հայաստանի հետ փաստաթուղթ վրճակագիրը ընդունեց շատերը ասում են չի ընդունի չէ որովհետև այդ մակերեսի հետևում պետք է տեսնել պետություն պետք է տեսնել համակարգ պետք է տեսնել խորքային պետություն որի դեմ ոչ մի Թրամփ չի կարող գնալ եթե պետությունը կայացած նորից եմ ասում, սա շատ կարևոր է մեզ համար եւ ես որ ասում եմ Վարդան Ղուկասյանը, ես իմիջայլոց իմ էջում Facebook-յան այդ նրա հայտարարությունը տեղադրեցի առաջի հենց ուրեմն այդ օգոստոսի 9-ն էլ կարծեմ առաջի հայտարարություններից մեկն էր, որով նա ողջունեց այդ ես կասեի այսպես դարի գործարքը եւ Հայաստանը, որը ունի քրիստոնեական, ես այստեղ դրամար եմ ասում, քրիստոնեությունը մեզ համար անվտանգության երաշխիքներից մեկն է։ Մեր անվտանգության երաշխիքներից մեկն է։ Դրա համար ես կոչ եմ անում նաեւ քեզ Լենդրուս ջան։ Հոգատար լինել այն մարդկանց նկատմամբ, ովքեր լավ վատ, բայց ծառայում են Աստծուն։ Շատ լավ, ես շատ ուշադիր եմ այդ մարդկանց։ Որպեսզի լավ ծառայեն, որպեսզի անձնվեր ծառայեն, իրենց ուրեմն ուխտը չխախտելով, իհարկե, բայց նորից եմ ասում, մեզ համար շատ կարևոր է, որպեսզի մենք թույլ չտանք, այսինքն չի կարելի եկեղեցում խրախուսել քահանաների եւ arczepiskopos-ների ընդհարում։ Մենք հերիք չի որ մեր հասարակությունն ենք բծկտել, որ նաեւ ուզում ենք եկեղեցին բծկտել։ Ոնց կարելի է քահանաներին տրամադրել եպիսկոպոսների դեմ, դիվերսանտներ են դենց բանանում։ Երբ որ երկիրը ուզում ես խորտակես, ներսում պարակտումներ է ստեղծում, երկիրը խորտակվում է։ Հիմա հայ մեր եկեղեցու մեջի վերաբերվում եկեղեցուն պետք է շատ բան է պետք։ Ես դες ասում եմ, ես ուրեմն հիմա եկեք 10 րոպե տրամադրենք Սուրբ Հարության օրը ես Մոսկվայում էի այո ուրեմն գտնվում այդտեղ գնացել էի եկեղեցի այնտեղ ուրեմն Եզրասի մոտ Եզրասի այդքան կարճ մոմա ուրեմն ռուսական փողով 1000 քանի դրամ էր դուք եք ասում Մինչդեռ ուղղափառ տաճարներում ուրեմն այսպես է դրվածքը նա ով փող չունի աղքատ է գալիս է վերցնում է այնտեղ մոմերը դրված են կողքը դրված է արկղ որտեղ մարդը ունևորը մոմը վերցնում է փողա գցում ինչքան ուզի այո մի պարոն Հմայակ դուք եք ասում դուք եք եթե Եզրասին ես ասեմ այդ մարդը հոգևորական չի ես մեղք եմ գործում ես իրականությունն եմ բարձրացնում այս մարդը մեր եկեղեցու մեջ բիզնես կենտրոնա ստեղծել այդ նույն բարձրաստիճան հոգևորականները տեսել են այս ամեն ինչ ու լռել են իրանք տեղ չունեն այդ եկեղեցին իմն է իմ եկեղեցուն իրանք տեղ չունեն Ելեն գնան կապտեն իրաց գործերին, եթե պետք է սենց ղեկավարեն մեր եկեղեցին։ Ինչ սուրբ, եթե իրանք սուրբ են, ես հրեշտակ եմ։ Ուրեմն ես հասկանում եմ, բայց ուրեմն կեղտոտ սպիտակուցը հանել այս մեր վիճակում, երկրի մեր այս վիճակում, այս խայտարակ վիճակում, որ մենք ուղղակի ջախջախիչ Պարտություն ենք կրել, ջախջախից, մեզ այսօր, մեր նկատմամբ այսօր կիրառվում է, այն որ այդ Իլխամ Ալիևը ասում է, որ մեզ մեղադրում է ֆաշիզմի մեջ, մեր նկատմամբ կիրառվում են համարյա այն ճիշտ են միջոցները, որոնք կիրառվեցին ֆաշիստական Գերմանիայի դեմ, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, պատերազմի արդյունքում ֆաշիստական Գերմանիայի դեմ կիրառվեցին այդպիսի այդ կարգի կոշտ միջոցներ, այսինքն Գերմանիան զրկվեց բանակ ունենալու եւ այլն այս կարգի բանակ այսօր նույն բանը արվում է մեր հանդեպ, հասկանում եք, այսինքն մենք ոչ թե
Մենք ոչ թե պարտություն ենք կրել, այսօր տարբեր այս գեներալները, մեր այսօրվա Պարոն Հովհաննիսյան, միջև պարտությունը, պարոն Հովհաննիսյան, սա շատ կարևոր է ինչը որ ասում եմ, միջև պարտությունը, մեզ ասում էին սուս մնացեք, որտեվ թուրքը կլսի կուրախանա, այդ բախ սենց էին բերաններս փագում, հիմա էլ ասում են հիմա պետք չի կեղտոտ պրոսինը հանել, բայց մենք ետ պետք է ասենք, որ այս մարդիկ խայտարակին մեր եկեղեցին։ Մի րոպե հիմա ասեմ, այ ես որ ասեցի, արցախցիները այսօր չեն կարող ակնկալել եւ հայցել, օբյեկտիվ եմ ասում, Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը, իրանց հարցերը, իրանց ենթարկել են էթնիկական զտման, ցեղասպանության այդ հարցերը բարձրացնելու առումով չի կարող Հայաստանի Հանրապետություն իր ներկայիս վիճակում իրենց աջակցել, օգնել, նպաստել, բայց եկեղեցին կարող է, չէ, եկեղեցին պետությունից անջատված է։ Չաջակցեց։ Եթե հիմա Պարքև լուրա։ Մի րոպե։ Հիմա Գարեգինը ինչ ասում, ասում է Գարեգին երկրորդը ինչ ասում, վեհապարը ասում է այ իրան այս արշավանքը թափ առավ, մեծ թափ ստացավ, այն բանից հետո երբ որ ինքը գնաց ինչ որ հայտարարություններ արեց արտասահմանում Արցախի պաշտպանություն Արցախի, ինձ որում Արցախի հոգևոր առաջնորդը ուրա Ամեն դեպքում այսօր պետք է նրանց գոնե հնարավորություն տրվի, որ իրենք այս մեր հայ առաքելական եկեղեցին իր այսօրվա դա մի օրվա գործ չի փոփոխել եւ այլն մանավանդ եկեղեցու դրվածքի պայմաններում ուրեմն անհրաժեշտ է որպեսզի նրանց հնարավորություն տրվի, որ իրանք զբաղվեն, եթե պետությունը ի վիճակի չի զբաղվել Արցախով, թող իրանք զբաղվեն, եկեղեցին անջատված է պետությունից, ազատ թող զբաղվեն, ինչպես նրանց դու չես կարող զբաղվել, հասկանալի է, Նիկոլ, չես կարող զբաղվել։ Նիկոլը չպետք է զբաղվի, պետք է ժողովուրդը զբաղվի իրենց հարցերով։ Պարոն Հովհաննիսյան, Հայաստանի ժողովուրդն էլ չի կարող զբաղվի։ Չի այդ եկեղեցին էտումն է, որ իրակ Հայաստանի ժողովրդին է պատկանում, եկեղեցին ժողովուրդն է։ Եկեղեցին անջատված է պետությունից, բայց եկեղեցին ժողովուրդն է, չկա եկեղեցի առանց ժողովուրդ։ Պետությունը հարվածի տակ չդնելու համար անհրաժեշտ է, որ պետությունը ասի, որ այդ հարցը փակված է։ Պետությունը թող ասի, ես իրավունք ունեմ բարձրաձայնեմ։ Պետությունը, բայց եկեղեցին կարող ասի, որ այդ հարցը փակված չի։ Նա եկեղեցին չի, նա հոգևորական է, որը որ չի կատարում իր ծառայությունը։ Մի րոպե, այսօր նա ներկայացնում է եկեղեցին, վատն է, լավն է, Նիկոլը ներկայացնում է, պետությունը նա ներկայացնում է եկեղեցին։ Հիմա էսա վիճակը, հիմա մենք դրա հետ հաշվի չնստենք, ինչ կանենք։ Հաշվի եք նստում, պետք է ուղղել այդ սխալները։ Ինատ արիր էլերին, որը տվեց գելերին։ Պարոն Հովհաննիսյան, ես շատ ուշադիր 2 ժամ համարյա ձեզ լսեցի, ես միայն ուզում եմ ավելացնել մի բան, չհոգնեցնեք, մի բան եմ ուզում ավելացնել, այն հոգևոր առաջնորդը, որը որ բարդության մեջ, դժբախտության մեջ թողնում է իր ժողովրդին, այսինքն իր հոտին թողնելով հեռանում է երկրից, մենակ Աստված գիտի որ ուր է, խոսքը Պարքևի մասին է, որ իր ժողովրդին թողեց անտուն, անտեր, ինչպես դուք եք ասում ցիգանի կարգավիճակով, չնայած ես մի քիչ ուրիշ ձև եմ մտածում, բայց ձեր խոսքերով ասել, թողեց իր ժողովրդին ցավի մեջ ու փախավ, եթե նա կոչվում է հոգևորական, ուրեմն ես հրեշտակ եմ, նա ընդհանրապես իրավունք չունի հոգևորականի կարգավիճակով մտնել հայոց եկեղեցի, ամոթ իրան, ամոթ այդպիսի հոգևորականի։ Ինձ ասեցի, ուրիշ տեղ չասես, որովհետև ես նորից եմ ասում, դա մեր ցավն է, դա մեր ուրեմն ողբերգությունն է, իսկապես։ Դա մեր իսկ ցավ չի, ողբերգություն չի, որ 30 տարի մենք մեր ամբողջ ծրագրերը, նպատակները ստորադասել ենք Արցախին, եւ այդ անուն դրա եւ այլն, եւ մի օրվա մեջ
այդ ամեն ինչը ջնջվում է։ Բայց ցավ չի, որ այդ Շահրամանյան կոչեցյալը, որ նախագահ էր, ընտրվել էր, դաշնակցականա, ուրեմն նրան ներկայացրել էին որպես մարդ, որը ուրեմն իսկապես կամք ունի, կամային հատկությունները օժտված, վերցնում է ստորագրումը կապիտուլյացիա, հանձնում են 1.5 միլիարդ եւ այս հարցադրումների, որը արել էր, վերադառնում ենք Վարդան Ղուկասյանը, դոկը, ես պաշտպանում եմ դոկին, որպեսզի պարտադրեմ իշխանավորներին, որոնք մինչև հիմա արդեն մի տարի է այդ տխրահռչակ Անդրանիկ Քոչարյանի ուրեմն զեկույցը, չէ՞, եզրակացությունը հանձնաժողովի աշխատանքի, Անդրանիկ Քոչարյանի հանձնաժողովի աշխատանքի զեկույցը չի հրապարակում, հասկանում եք, չի հրապարակում եւ հրաժարվում են նաեւ նրանք պատասխանել ուղիղ հարցադրումների, ուրեմն էլեկտրոնային պայքարի միջոցները անջատվել են մինչև ուրեմն 27-ը հարցակումը եւ դրա փոխարեն այդ բացատրելու փոխարեն ինչ են անում, ասում են պետք է ոչ թե սեպտեմբերի 27-ին նշենք հիշատակի օրը մեր զոհերի եւ այլն պատերազմի նահատակների, այլ պետք է նշենք պաշտպանության բանակի տոնի նախօրյակին, որպեսզի այդ տոնը բանակի տոնը դարձնենք սքո օր։ Փաշինյանը ասում է պետք է մենք ուրախության, հպարտության օրերը, տոները ուրեմն ավելացնենք, չպետք է տրվենք սքին, չպետք է տրվենք ուրեմն ծանր հիշողությունների, պետք է ավելի շատ ուրախանանք, բայց ահա տեսեք ուրեմն բանակի ստեղծման տոնի նախօրյակին ուզում է դնի սքի օր։ Պարոն Հովհաննիսյան, քանի որ մենք մոտենում ենք սեպտեմբերի 27-ը, դա այդ ողբերգության, այդ դավադրության, այդ սարսափելի Արցախի կործանման սկիզբն էր։ Պարոն Հովհաննիսյան, եկեք մի բան առաջարկեմ ձեզ, քանի որ մեր զրույցը շատ բովանդակալից է եւ ժամերով կարող է տևել եւ մենք մոտենում ենք արդեն 2 ժամի, եկեք այսօր ավարտենք, բայց խոստանանք մեր հեռուստադիտողին, YouTube-դիտողին, հանդիսատեսին, ինչպես են ասում, որ մույս շաբաթ էլ նույնպես մենք հաղորդում կպատրաստենք։ Եթե լայքերը պատշաճ եղան, եթե դիտումները պատշաճ եղան, եթե նաև քննարկում եղավ, կոմենտները եղան բովանդակալից, եթե տեսնենք, որ հետադարձ կապ կա, ուրեմն կզրուցենք, ուրեմն մենք մեր ժամանակը կհատկացնենք։ Շատ լավ։ Շատ լավ։ Ես իմ կողմից միայն ուզում եմ Ձայն Աստծո, այնպես որ Աստված գիտի։ Այո։ Ես միայն իմ կողմից ուզում եմ ավելացնել Վարդան Ղուկասյանի թեմայով, որ սա իմ ներքին զգացմունքն է ընդամենը, որ հոկտեմբերին թեժ է լինելու։ Մեր հյուրն էր Հմայակ Հովհաննիսյանը։ Ստեսություն, հաջողություն։ Տեսություն։